Բարև ձեզ։ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցն է։ Այսօր մեր հյուրը Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ներկայացուցիչ Վարդինե Գրիգորյանն է։ Բարև ձեզ, տիկին Գրիգորյան։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես հունիսի 20-ին արտահերտ խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն ընտրական օրենսգրքի մի շարք փոփոխություններով, սակայն առանցքային փոփոխությունը անցումն է բարձ համամասնական ընտրակարգին։ Մենք հիշում ենք, որ մինչ ընտրական օրենսգրքի փոփոխությունը քաղաքացիական ներկայացուցիչները պնդում էին, որ առանց նոր խաղի կանոնների առանցքային փոփոխություններ չանելու դեպքում տարածքային ընտրակարգը պահպանելով ընտրական ողջ գործընթացը հերթական անգամ վերածվելու է փողի, վարչական ռեսուրսի եւ թաղային հեղինակությունների ազդեցությունների պայքարի։ Առանցքային փոփոխությունը կատարվեց, անցում կատարվեց բարձ համամասնական ընտրակարգի։ Ինչ ակնկալիք ունենա քաղաքացին այս ընտրություններից։ Ես կարծում եմ, որ չնայած մենք էլի տեսնում ենք, որ կա անձի այս դեպքում վարչապետի թեկնածուի մասնակցությունը կամ գերարժևորումը ընտրական գործընթացում ոչ թե կուսակցության կամ այն թիմի, որով մասնակցում են ընտրություններին, բայց ամեն դեպքում կա շատ ավելի մեծ ապահովություն, քան կարող էինք ունենալ, եթե լինեին տարածքային ցուցակները։ Ապահովություն ես ինկատեմ հենց նույնիսկ ֆիզիկական անվտանգության տեսանկյունից, որովհետև վստահ եմ, որ այն լարված մթնոլորտը, որում ծնվեց այս արտահերտ ընտրությունները անցկացնելու պահանջը, իրականում ստեղծում էր բոլոր նախադրյալները, որ եթե լիներ անձերի առանձին թաղային հեղինակությունների, տարածքային հեղինակությունների եւ այլն պայքար, որում իրենք անձնական շահ կունենային եւ անձնական ինչ-որ ապացույցներ ցույց տալու, ծառայություններ մատուցելու եւ այլն, պայքարը շատ ավելի բարդ կլիներ, շատ ավելի վտանգավոր կլիներ ու շատ ավելի մահացու շատերի համար, քան հիմա։ Նկատի ունեմ հանցագործությունների աննախադեպ ծավալ կամ ինչ-որ բան, այլ նկատի ունեմ հենց հասարակ շահագրգռվածությունը արդյունքի մեջ հիմա շատ ավելի թիմային է, ինչը ավելի ապահով է դարձում գործընթացը, քան եթե կան անձնական շահեր ու անձնական շահերի բախում։ Իսկ այն դեպքում կրկնակի էր անձնական շահերի բախումը, դա եւ կուսակցությունից կուսակցություն էր եւ կուսակցության ներսում, երբ նույն տարածքային տեխնատոզները փորձում էին ապացուցել, որ իրենք կարող են ավելի շատ զայն բերել ու փորձում են ավելի շատ ծառայություններ մատուցել։ Այս դեպքում անդիմադիր ուժը ամեն դեպքում հակադրվում է եւ նշում է, որ սա կոստյում է կարված իշխանության հակին։ Ինչպես կմեկնաբանեք սա, եւ երկրորդ, կա տեսակետ, որ այս կերպ վերածվում է մարդ անձ կուսակցությունների, այսինքն ավելի շատ ոչ թե նորից գաղափարների եւ ծրագրերի պայքար ենք մենք տեսնելու, այլ առաջին համարների մրցակցության։ Չհիմնավորված կարծիքներ են դրանք, որովհետեւ նախ չի կարող լինել մարդ կուսակցությունը այս դեպքում ավելի էական, քան նախկինում էր, որովհետև այդ բոլոր մարդ կուսակցությունները ստեղծվել են այն ժամանակ, երբ որ մենք ունեցել ենք նույնիսկ մեծամասնական ընտրակարգ, ոչ թե համամասնական տարածքայիններով, այլ հենց մեծամասնական ընտրակարգ, ու մենք տեսել ենք, որ թեկնածուները, որոնք որ այն ընտրություններում ամենաշատ ձայներն են ապահովել, իրականում ոչ մի առնչություն չեն ունեցել այդ կուսակցության գաղափարախոսության նրա ծրագրերի հետ։ Նրանք ուղղակի եղել են տարածաշրջանի ամենամեծ գործատուն կամ նման մի բան, որի շնորհիվ կարողացել են ապահովել իրենց ձայները։ Այսինքն այստեղ շատ արհեստական է այդ փաստարկը, որ ասում են մարդ կուսակցությունները, որովհետև ամեն դեպքում այդ մարդը գալու է թիմով, եթե ինքնա ձևավորելու ազգային ժողով է այդ մեծամասնությունը կամ կառավարությունը եւ այլն, ով է լինի շատ ավելի կարևոր, ես կուզենամ, որ ընտրողները հասկանան, հա, որ կարևորը այդ մի մարդը չի, այլ ամբողջ թիմը, որով ինքը գալիս է, իհարկե այդ մարդ կարևոր է, բայց նաեւ թե ում է նա բերում այդ նույն ազգային ժողով, ում է նա բերում պոտենցիալ կառավարություն, սա շատ կարևոր հարցեր են, որոնց մասին ընտրողները պետք է մտածեն։ Եթե մենք ունենայինք միայն տարածքային տեխնատոզներ, մենք նաև տեսնում էինք, որ նույն տարածքային տեխնատոզները, հա, ընտրվեցին, գնացին ամեն մեկը ինչ-որ տարբեր պաշտոնների կամ ինչ-որ մի բան կամ հայտնվեցին ազգային ժողովում, բայց իրականում չմասնակցեցին նիստերին եւ այլն։ Այսինքն նույն տարածքային տեխնատոզները մենք տեսնում էինք նախկինում եւ մեծամասնական ընտրությունում մասնակցող տեխնատոզները առանձնապես չէին փայլում իրենց օրենսդիր գործունեությամբ, հա, մենք տեսնում էինք, որ նրանք ունեն մի գործառույթ, դա կուսակցությանը զայն բերելն։ Դրանից ընկում այդ գործառույթներն ավարտվում են։ Ու փաստացի ստացվում է, որ տարբեր ակնկալիքներ կան։ Համամասնական ընտրակարգով ընտրվող պատգամավորները ենթադրվում է, որ ավելի գաղափարական գիծն են տանում, իսկ մեծամասնական կամ տարածքային ցուցակներով ընտրվողները ավելի շատ ապահովում են հենց արդյունքի քվեարկության։ Այսինքն օրենսդիր գործառույթության իրականացման փուլում կարևոր էին համամասնականով ընտրված պատգամավորները, որտեղ փաստացի ծրագիրը նրանք են իրականացնում։ Ու այս առումով ես վստահ եմ, որ այդ փաստարկները, որոնք որ
բերվում են, ելի լեգիտիմ չեն նաև այն առումով, որ չի ոչ մի ձև չի կանխորոշում կամ չի հակադրվում իրականում թե տարածքայինը թե մեծամասնականը անձակենտրոնությանը, այսինքն ասել ավելի անձակենտրոն եք դարձնում, երբ որ խոսում ենք անձերի նվազեցման մասին, ուղղակի անիմաստ է, հա, այսինքն ինչ նշանակում, եթե 60 անձա այդ դեպքում ավելի քիչ անձակենտրոնա, բայց չէ որ իրանք ընտրվում էին փոքր համայնքներում, որոնց համար հենց այդ անձն էր կենտրոնը, ու դա շատ ավելի վատ էր, որովհետև իրանք չէին տեսնում այդ անձի ընտրության ազդեցությունը ընդհանուր պետության վրա, ընդհանուր պետության քաղաքականության վրա, այդ մարդիկ լորու մարզում առանձին համայնքում քվեարկող մարդիկ չէին մտածում, որ կաշառքով իրենց ընտրած պատգամավորը իրականում ազդեցություն է ունենալու ամբողջ երկրում կոռուպցիայի ծաղկման վրա, հա, իրանք չէին տեսնում այդ կապը ուղղակիորեն։ Եթե այսպես հակիրճ ձևակերպենք, ռեյտինգային ընտրակարգը ում էր ձեռնտու, պարզ համամասնական ընտրակարգը, և ընտրակարգի այս փոփոխությունը ինչ ազդեցություն կունենա արտահերթ ընտրությունների վրա։ Կարծում ռեյտինգային ընտրակարգը ձեռնտու էր ընկուսակցություններին, որոնք որ ունեն ռեգիոնալ ներկայացուցիչներ, որոնք կարող են ձայներ ապահովել։ Չեմ ասում, թե ինքը ընդհանրապես վատ ընտրակարգ է, բայց ինքը ապագայի հետ գնալու ընտրակարգ է, ոչ թե այն, ինչ որ մենք ունեցանք, որովհետև մենք երբ տեսնում ենք էլի տեխնատուներին, ովքեր ամենաշատ ձայներին են ստանում տարածքային ցուցակներով, հասկանում ենք, որ դրանք առանձնապես էլ գաղափարական մասնակիցները չեն, հա, իրանք օրինակ հատկապես 17 թվականին շատ հստակ էր թե տարանջատումը, թե ովքեր են, թե ինչ են ու իրենց առնչությունը օրենսդիր մարմնի գործունեությանը, այսինքն փաստացի ռեյտինգային ընտրակարգը կամ տարածքային ցուցակները ձեռնտու են նրանց, ովքեր ունեն մեծ ֆինանսական ու մարդկային ռեսուրսներ, ձեռնտու են գործող իշխանությանը։ Ով է լինի գործող իշխանությունը, եթե ինքը կարողանում է վերահսկել հատկապես թիմ մակարդակում թիմերին, մարզային կարգին եւ այլն եւ այլն, այդ տարբերակը իրեն ձեռնտու է։ Համամասնական ընտրակարգը ձեռնտու է փոքր կուսակցություններին, ձեռնտու է կուսակցություններին, որոնք չեն պատրաստվում կեղծել ընտրությունները, կուսակցություններին, որոնք տեսնում են գաղափարական պայքարի կարևորությունը, կուսակցություններին, որոնք գալիս են այնպիսի թիմով, որը գալիս է աշխատելով ոչ թե ձայն բերելով, որովհետև փաստացի անհամադրելի են իրար հետ օրենսդիր որակյալ աշխատանքը եւ այն մեթոդը, որով որ մրցակցում են նախկինում տեխնատուները։ Մարզային ներկայացվածությունը այս առումով ինչպիսին է, քանի որ փաստորեն այլևս պարտադիր չի դառնում, եւ դմության կողմից կան փաստարկներ, որ այսպես կտրվում է քաղաքացի եւ падգամավոր մարզի ներկայացուցիչ, որ ընտրում էին падգամավոր, ով իր խնդիրները պետք է բարձրաձայներ ազգային ժողովի ամբիոնից, այս կամուրջը այլևս չի աշխատելու, ինչ կասեք այս առումով։ Մարզային ներկայացվածությունը նախ իրականում առանձնապես չէր ապահովում այն կարգով, որը գոյություն ուներ, չնայած որ ինքը տարածքային ցուցակներ, բայց նույնիսկ չկար հաշվառման ինչ-որ պահանջ, այսինքն մարդիկ կարող էին իրականում տարածքային ցուցակներով ներկայացվել այլ բնակվելով փաստացի այլ համայնքում։ 17-ից 18 թվականի ընտրությունների միջակայքում մենք տեսանք, որ շատ պատգամավորներ, ովքեր որ հաշվառվել նախկինում 17-ից առաջ հաշվառված էին այլ համայնքներում, 18-ին արդեն հաշվառված էին Երևանում, այսինքն փաստացի իրենք տեղափոխվել էին, հետո մենք հասկանում ենք, որ մարզային ներկայացվածությունը այստեղ կուսակցության համար պետք է լինի մրցունակ ցուցակ ձևավորելու հիմքը, երբ որ կուսակցությունը ուղղակի շահագրգռված պետք է լինի մարզային ներկայացուցիչներ ունենալ, որ մարդիկ մարզում, որ քվեարկելու են կուսակցության օգտին, հասկանան, որ ինքը կարևորել է իրենց ներկայացվածությունը այդ ցուցակում։ Այսինքն, եթե կա ազատ մրցակցություն, եթե կա իրական պայքար, այդ դեպքում կուսակցությունները շահագրգռված են հնարավորինս ներկայացուցչական ցուցակներ ունենալու։ Իսկ թե հարցեր բարձրացնելու եւ այլն, իմ կարծիքով դա որոշակյալ խեղաթերում է, թե ինչ անում պատգամավորը։ Կարծում եմ, որ համայնքի ղեկավարները, թիմ մարմինները եւ մարզային կարգուսները եւ այլն պետք է կարողանան իրականացնել այդ գործառույթը, հա, իրենց համայնքների կարիքները բարձրացնել, հարցերը բարձրացնել, ու ոչ միայն ուղղակի բարձրացնելն, նաև իրականացնողը լինեն, հա, այդ խնդիրների լուծման։ Այսինքն, խնդիրը, եթե ազգային ժողովի պատգամավորը բարձրացնում է ազգային ժողովում օրենսդիր մարմնում ինչ որ մի հարցի մասին, ես դա ավելի շատ ընկալում եմ որպես ուղղակի աչքի ընկնելու կամ երևալու ինչ որ ցանկություն, քան թե խնդիրների լուծման ցանկություն, որտե բացի կառավարության հետ հարց ու պատասխանից մնացած դեպքերում ըստերության դա ուղղակի ավելի շատ պոպուլիզմ է, քան իրական ազդեցության ցանկություն, որովհետև
օրենսդիր մարմինը դրանով չի զբաղվելու ամեն դեպքում։ Իսկ Հայաստանը միատար երկիր է ու հետևաբար օրենսդրական փոփոխությունները, որ պետք է արվեն, արվելու են բոլորի կողմից, արվելու են համագործակցությամբ։ Ելույթները ազգային ժողովում իհարկե շատ կարևոր են, կարևոր են, որ դրանք տեղեկացված լինեն, կտրված չլինեն բնակչությունից, բայց դրանք պատճառը չեն նրա, որ մենք հրաժարվենք արդար ընտրությունների իրականացնելու հնարավորությունից։ Տիկին Գրիգորյան, փողի դերը որքանով նվազեցվեց ընտրական օրենսգրքի այս փոփոխություններով։ Խոսքը նախ ընտրական բարեգործական ակցիաների մասին է, ինչպես նաև քողարկված ընտրակաշառքի։ Մենք հիշում ենք նախորդ ընտրությունների ժամանակ, երբ համերգներ էին բարեգործական կազմակերպվում, երբ որոշակի աջակցություններ տրամադրվում այսպես քողարկված, եւ այդպես էլ չէինք պարզում ում կողմից ինչպես, հա, այս գումարի դերի նվազեցումը որքանով է լուծում ընտրական օրենսգրքի փոփոխությունը։ Այն մարդիկ, ովքեր ուզում են մեծ ֆինանսական միջոցներ ներդնել, նաև ուզում են, որ դա տեսանելի լինի։ Այսինքն, թե կուսակցության համար տեսանելի լինի, որին իրենք փող են տալիս, հա, թե ընդհանուր առմամբ, այսինքն ծառայությունը, որը իրենք մատուցել են, պետք է ինչ-որ բան իրենց վերադարձնի։ Բայց այդ ծառայությունը, որպեսզի հասկացվի, դա ինչ-որ ձևով պետք է արտացոլվի, հա, դա կլինի քվեաթերթիկի վրա իրենց անվան դեմ նշումով կամ նման մի բան։ Այսինքն, այս ծառումով ինքը նվազեցնում է չարաշահումը, նվազեցնում է շահագրգռվածությունը ընտրակաշառք բաժանելու, որովհետև հետադարձ արդյունքը իրենց ներդրման առանձնապես չի հասկացվում։ Ես հուսով եմ, որ սա այս առումով բավականին շատերին է, հա, հետ պահել մտքից աջակցելու ընտրակաշառքներին։ Միաժամանակ տեսնում ենք որոշակի աճ, հասա նաև մեր անկախ դիտորդաշինքի միջանկյալ զեկուցում թերևս կերևա, որ կա տենդենց համայնքային բյուջեի հաշվին ձեր արդեն իրական տալու ընտրակաշառք փաստացի, այսինքն տարբեր օգնությունների կամ արտոնությունների, հարկային արտոնությունների եւ այլնի միջոցով, այսինքն ստացվում է, որ երբ չկա անձնական շահագրգռվածություն, նաև չկա անձնական շահագրգռվածություն, անձնական միջոցներն օգտագործելու օգտագործվում են համայնքային ռեսուրսները, նույն համայնքի բնակիչներից ստացված հարկերը կամ պետական դոտացիաները օգտագործվում են համայնքի միջոց կողմից ձևակերպելու որպես սոցիալական աջակցություն կամ այլ տարբեր բաներ, փաստացի համայնքի աշխին իրեն լավություն անելու, հետագայում նաև այդ միջոցները անպայման վերադարձնելու հիմքով, վերադարձնելու իհարկե ոչ թե համայնքին, այլ հենց իրենց, հա, քանի որ դա իրենց շահերի համար է։ Այսինքն նույնիսկ այս բացական, այսպես ասած, ազդեցությունը, որ սեփական ֆինանսական միջոցները չեն նույնիսկ դնում, հա, ստացվում է, որ իրենք համայնքի հաշվին, համայնքին ընտրակաշառք են տալիս քվեարկությունը ապահովելու համար։ Արդյոք սա չի ենթադրում, որ այդուհանդերձ առաջին համարների ֆինանսական, այսպես, ռեսուրսների մրցակցություն կլինի։ Առաջին համարների, ես անկեղծ կասկածում եմ, որ առաջին համարները առանձնապես միայն սեփական միջոցներն են ուզում ներդնել կամ ներդրում։ Համոզված եմ, որ իրենք գտնում են տարբեր ձևեր ստիպելու այլ մարդկանց մասնակցել այդ դրամահավաքներին, կամ կարող ենք նաև ասել դրական, միգուցե չեն ստիպում, հա, միգուցե այլ շահագրգռվածություն են ապահովում, որին մասնակցում են, բայց պետք է նկատի ունենանք, որ քչերն են, հա, այդ 26 կուսակցություններից, դաշինքներից քչերի առաջին համարներն են ֆինանսապես այն վիճակում, որ կարողանան իրենց թույլ տալ քարոզարշավ անցկացնել իրենց հաշվին։ Այս դեպքում էլի անձերի պայքարը կարող է երկրորդվել, հա, կարող է ամեն դեպքում գաղափարականը էլի կարևորություն ունենալ։ Մենք խոսում ենք այս բացառությունների մասին, երբ որ այն ժամանակ խոսում ենք օրինաչափությունների մասին։ Մենք հիշում ենք, որ երկու տարի անընդմեջ ընտրական օրենսգրքի փոփոխությունները քննարկվում էին, սակայն այսպես վերջին պահին 24 ժամյա ռեժիմով կարելի է ասել ընդունվեցին, հա, փոփոխությունները, եւ վերջին պահին նաեւ փոփոխությունների նախագծից օրինակ դուրս հանվեց քարոզարշավների ֆինանսավորման հետ կապված խախտումների պատժամիջոցների կիրառման դրույթները, որով առաջարկվում էր քուսակցություններին քարոզարշավ իրականացնել միայն նախընտրական հիմնադրամ մուտքագրված գումարների։ Սա ինչ ազդեցություն կարող էր ունենալ ընտրությունների վրա, եւ հետո անդրադառնանք նաեւ ինչ կարեւոր դրույթներ կան, որ այդպես արկախված մնացին, չեն ազդելու այս արտահերտ ընտրությունների վրա։ Ես ուզում ասել, որ իրական հենց ձեր բերած օրինակը կա ու փաստացի նախկինում էլ կար, դա այներ, որ թաքցնում են կամ չեն կատարում նախընտրական հիմնադրամից, կամ թաքցնում են իրական ծախսերը, դրանց համար պատասխանատվություն կա, ու նաեւ օրենսգրքով կա սահմանված, որ եթե ներկայացվում օրինակ աշխատողների, աշխատակիցների, վստահված անձանց եւ այլ տարբեր գումարներ, որոնք վճարվել են, ծառայություններ տարբեր, որ իրենց ստացել են, ու այդ ծառայությունների հետ կապված հայտարարագրված գումարը
կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ապագայում, հա, սա խոսում ենք ապագայի մասին, որովհետև այս փոփոխությունը ամեն դեպքում այս ընտրությունների ժամանակ չեն կիրառվում։ Եթե տեսնի, որ դրանք չեն համապատասխանում շուկանակագներին, ապա կուսակցություն դաշինքը կարող է տուգանվել այդ չհայտարարված գումարի կրկնապատիկ թե եռապատիկով, հա, չեմ հիշում, այսինքն բազմակի անգամ կտուգանվի դրույթներ, որոնք դուրս մնացին, որոնք իմ կարծիքով շատ կարևոր են ու ես ամեն դեպքում հույս ունեմ, որ դրանք կվերադառնան, դա վերաբերում է նախընտրական հիմնադրամի նվիրատվությունների մասին, շրջանցելու կամ ինչ-որ տարբեր բաների համար, քերական պատասխանատվության, վարչական պատասխանատվության մասով, դրանք վերաբերում էին փաստացի հայտարարագրման ենթակա ծախսերի ցանկը նախատեսված, բայց դրանից դուրս են մնացել որոշ կետեր, օրինակ էլի շտաբի աշխատակիցների, ու սա վերջին պահին արված փոփոխություն է, որը շատ մեծ բացական, շատ բացական եմ գնահատում, ես վստահ եմ, որ ընտրություններից հետո առնվազն պետք է վերադառնալ կոնկրետ այդ դրույթներին ու դրանք փոփոխություն ենթարկել, որովհետև ստացվում է, որ նույնիսկ այս մասով վերջին պահին արված փոփոխությունը փաստացի հակասում է նույն հոդվածի հաջորդ մասին, որտեղ որ ասացի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պետք է ստուգի, հա, այն ծառայություններ մատուցողները ճիշտ են հայտարարագրվել, թե չէ, միջդեռ են հայտարարագրման մասից այդ տողը համբել է ծառայությունը մասով, այսինքն կան փոփոխություններ, որոնք անպայման պետք է վերադարձվեն, տրամաբանությունը, որ բացատրությունը, որ մենք ստանում ենք այդ մասով, այն էր, որ կուսակցությունների համար դժվար կլինի, իրենք ընկալեն դա որպես հետապնդում, եթե շատ խստացվեն պահանջները, իրենք փաստացի ժամանակ է պետք իրենց ադապտացման համար եւ այլն, բայց ես վստահ եմ, որ դա այդ բոլոր փոփոխությունները կարող են ուղղակի անցումային դրույթներով սահմանվել, որ ուշ են ուժի մեջ մտնում, հա, 23 թվականից են ուժի մեջ մտնում, տալով կուսակցություններին բավարար ժամանակ նախապատրաստվելու համար։ Բայց միանժամանակ ուզում եմ ասել, որ այն բոլոր փաստացի հանցագործությունները կամ ձևակերպումները, որոնք դուրս մնացին քրեական օրենսգրքից ու վարչականից, քարոշչության, քարոշչության ֆինանսավորման եւ այլ մասով, դրանք տեղ են գտել կուսակցությունների մասին օրենքում ու դրա հետ կապված կարգավորումներում, նույն քրեականում ու վարչականում, այսինքն ստացվում է, որ եթե կուսակցությունը ներգրավում է ապօրինի ֆինանսավորում, կամ եթե կուսակցությունը ապօրինի ֆինանսավորումը ձևակերպում է նվիրատվություն անելու իրավունք ունեցող անձի անունից, կամ փորձում է շրջանցել առավելագույն գումարը այլ անձանց անունից նվիրատվություններ անելով, կամ հաշկադրում է նվիրատվություն անել եւ այլ տարբեր միջոցներ է ձեռնարկում, դրանք քերոյն պատժելի են, այսինքն կուսակցությունների մասով այդ պատասխանատվությունները ամեն դեպքում կան։ Քարոշչության մասով իմ կարծիքով շատ կարևոր էր հստակությունը, որը առաջարկվել էր, դա քարոշչություն ու քարոզարշավ տերմինների տարանջատումն էր, որովհետև քարոզարշավ ձևակերպվում էր որպես փաստացի ընտրությունների նշանակման օրվանից մինչև ընտրությունների վերջնական արդյունք ժամանակահատվածը, որը իր մեջ ներառում էր ամբողջ նախապատրաստական փուլը, ամբողջությամբ պատասխանատվություն էր սահմանում բոլոր գործառույթների համար, անկախ նրանից դրանք ուղղակի ագիտացիա են, թե ոչ։ Դե երբ որ մենք նայում ենք ինչպես է ձևակերպված քարոշչությունը, ու ընտրական օրենսգիրքը այս պահին ասում է նախընտրական քարոշչություն ու քարոշչություն, որից հստակ չի դրանք ինչով են տարբերվում, շատ դեպքերում պարզ չի քարոշչություն ասելով ի նկատուն են հենց կոնկրետ բարերով ասել կքվյարկեք այս ինչի օգտին, թե դա ներառում է նաև օրինակ շտաբերում աշխատանքը, որը կարող է քարոշչություն չլինի, այլ կազմակերպչական աշխատանք, նյութերի ինչ-որ պատրաստումը, տպագրության կամ ինչ-որ մի բան, այսինքն մասնակցությունը ուղղակի հավաքին, այսինքն ինչով է, հա, արտահայտվում քարոշչություն, եթե մենք ձևակերպենք որպես քարոշչությունը ուղղակի բարերով պետք է ասես քվյարկեք ես ինչի օգնին, դա շատ նեղ սահմանափակում է, ու դա նաև նշանակում է, որ շատերը կարող են շրջանցել, այսինքն խոսել դրական ինչ-որ մեկի մասին շատ երկար, դուք բոլորդ հասկանում եք, որ դա քարոշչություն է, բայց ինքը կասի, որ ես քարոշչություն չի անում, ես ուղղակի խոսում եմ այդ մարդու մասին, նրա հրաշալի արժանինքների մասին։ Իհարկե կան ձևակերպումներ ուղղակի եւ անուղղակի քարոշչություն, ու փաստացի գործի դեպքում, եթե կա օրինակ քրեական կամ վարչական վարույթ, դատարանը ըստ իր հայեցողության, հա, կարող է մեկնաբանել, ու եթե լինի պատշաճ դատական համակարգ, ինքը կմեկնաբանի դա որպես քարոշչություն, բայց սա տալիս է հնարավորություն ինչ որ փորձելու մեկնաբանել դա այլ կերպ։ Ինչով եք բացատրում այդ սողանքները, որ դրվել են։ Դրանք չեն դրվել որպես այդպեսին, բայց ավելի շատ
ինչ որ կանխավարկածներ են, որոնք որ ես չեմ ընդունում, այսինքն ես ասում եմ, ես ասեմ, չեմ ասում, որ դրանց համաձայն եմ, հա, եկեք եկեք դա ֆիքսենք, բայց կանխավարկածը դրված է այն, որ որքան խիստ ու որքան հստակ լինի օրենսդրությունը, այնքան հնարավոր է, որ ինքը ինչ-որ բան բաց թողնի, կամ այնքան հնարավոր է, որ ինքը ընկալվի որպես հետապնդում։ Հա, օրինակի համար, ինչ որ ուժ կուսակցություն նույնիսկ դեռ չի ձևավորել, բայց հայտարարել է դրա մասին, ինքը սկսում է օտարերկրյա ֆինանսավորում ներգրավել, դա փաստացի կուսակցության դեպքում ապօրինի է, այսինքն օտարերկրյա քաղաքացիները չեն կարող, իրականում կարող են դրսից Հայաստանի քաղաքացիները նվիրատվություն անել կուսակցությանը, բայց օտարերկրյա քաղաքացիները, նույնիսկ եթե իրենք հայազգի են ու ամբողջ հոգով սրտով Հայաստանի հետ կապված են, ամեն դեպքում ապօրինի է իրենց կողմից կուսակցություն ֆինանսավորելը Հայաստանում։ Ու ստացվում է, որ կուսակցությունը չգրանցելով կուսակցություն կամ այլ հաշիվներով ստանում է այդ ֆինանսավորումը, հետո այլ անձի անունից մուտքագրում է դրան արդեն նորաբաց կուսակցության հաշվին, ու եթե խոսում ենք դրա մասին, դա կարող է նաև մեկնաբանվել որպես քաղաքական հետապնդում կամ կոնկրետ հակակարողություն կամ ինչ-որ մի բան։ Այսինքն այդ վախը չհետապնդելու, վախը չստեղծելու իրավիճակ, որտեղ դա կարող է մեկնաբանվել որպես հետապնդում, ստիպում է աչփակել շատ կանոնների վրա, որոնք իրականում էական են, որոնք կարևոր պետք է լինեն նաև ընտրողի համար, հա, որովհետև ընտրողը պետք է տեսնի, որ այդ բոլոր տարբերակներով ֆինանսական հաշվետվողականություն ու թափանցիկությունը շրջանցող ուժը, այն պոտենցիալ ուժն է, որը պետական բյուջե պետք է կառավարի, ու այդ ձևով փորձելու է շրջանցել ամեն ինչ։ Այսինքն մենք կուսակցության քաղաքական ֆինանսավորման, ընդհանրապես այդ քաղաքական ֆինանսավորման ընդհանուր առմամբ դիտարկելիս պետք է հիշենք այն, որ դա այն ուժն է, որը հավակնում է թիմ մակարդակում կամ պետական մակարդակում կառավարել մեր բյուջեն։ Ու մոտավորապես կիրառելու է նույն պրակտիկաները, որոնք կիրառում է իր քարոշչության ընթացքում։ Երևի չհաշված ընտրակաշառք, այսինքն այն ժամանակ չի տալու, այն ժամանակ ուղղակի վերցնելու է։ Այդ մենակ այդ մասով, բայց վերցնելու է ու ինչպես է ծախսելու, ինչպես մենք դրա մասին չենք իմանալու, ինչպես ամեն կերպ խոսափելու հայտարարագրումից, ներկայացնելուց իր ծախսերը, ապօրինի դրանց գրանցելու, չգրանցելու իր աշխատողներին եւ այլն եւ այլն, դա այն է, ինչ որ մենք տեսնելու ենք իր կառավարման ընթացքում, եթե այդպեսին է իր պրակտիկան քարոշչության ժամանակ։ Կան արդեն ահազանգեր ընտրակաշարքի կամ որևէ խախտումների վերաբերյալ, ինչ դրսևորումներ դրանք ունեն։ Ինչպես ասացի, մի քանի ահազանգերը վերաբերում են թիմերի կողմից տարբեր սոցիալական աջակցության ծրագրեր ձևակերպելու, բյուջետային փոփոխություններ անելու, դրանից ինչ-որ աջակցություններ տալու, որոնք անսովոր շատ են։ Ունենք նաև ահազանգեր տարբեր տեղեր գույքահարկից ազատելու կամ վճարելու գույքահարկը մարդկանց, ինչը էլի ակնհայտ ընտրակաշարք է։ Ունենք ահազանգեր ինչ-որ լրացուցիչ աշխատավարձեր տալու կամ ստեղծելու ժամանակավոր աշխատատեղեր, որտեղ որ իրենք փաստացի ստանում են ձևակերպված ընտրակաշարք կամ նույնիսկ չձևակերպված, բայց ամեն դեպքում դա ստվերային աշխատանք է հստակության դիտարկում, ոչ թե ընտրակաշարք։ Դրանք ցավոք սրտի բավականին շատ են, մենք իրականում հույս ունեինք, որ ավելի օպերատիվ կաշխատի ոստիկանությունը ու այդ կապակցությամբ ահազանգերը ավելի արագ ուչոր լուծումներ կգտնեին, միաժամանակ տեսնում ենք, որ կա ընդհանուր այդ բևեռացվածությունը ու վարչական ռեսուրսի չարաշահումը հատկապես թիմ մակարդակում, էլի շատ առանձնահատուկ իրավիճակ է, հա, Հայաստանի համար, երբ որ նայում ենք խախտումների ծավալները ու տեսնում ենք, որ իշխող ուժի մոտ դրանք շատ ավելի քիչ են ու շատ ավելի այլ բնույթի են, քան ընդդիմության կամ թիմ մակարդակներում, որոնք էլի ծառայում են ընդդիմությանը։ Ահազանգերի մասով երևի թե ավելի մանրամասն մենք կասենք մեր միջանկյալ հաշվետվություն ներկայացնելուց հայտարարություն տալու, բայց ասեմ, որ օրինակ 3 հաղորդում ենք տվել կեղծ փաստաթղթեր ներկայացնելու համար, պատգամավորի թեկնածուի, որը ներկայացրել էր ուսման մասին իբր թե հավաստող փաստաթուղթ, սակայն պարզվել էր, որ այդ փաստաթուղթը կեղծ է, վստահ չենք, թե արդյոք իր երկրորդ ներկայացրած փաստաթուղթը հավաստի է, բայց հույսով ենք, որ ոստիկանությունը ամեն դեպքում հետևողական կլինի այդ մասով։ Նաև ընդհանուր առմամբ կա այդ տենդենցը տարբեր հանցագործություններ իրականացնել, օրինակ, հա, այս պահին հանցագործություն չասեմ, բայց ամեն դեպքում հավասարության սկզբունքի շատ մեծ խախտում են այն բոլոր բիլբորդները, որոնք որ Հայաստանում այս պահին զբաղված են շատ անհամաչափ ձևով տարբեր անձանց կողմից, ու դրանք դեռևս համված չեն, թեև քարոզարշավը արդեն սկսում է, դրանք պետք է հավասարապես բաշխվեին ԿՀ-ի կողմից, թեկնածուները պետք է հնարավորություն ունենային իրենց պաստառները փակցնելու,
դրանք պետք է դատարկ մնային, եթե իրենք չփակցնեին, ու արդյունքում բոլորը պետք է ունենային մեկնարկային հավասարշնարվություն։ Հիմա այդ billboard-երը զբաղված են, եթե դրանք հանեն, այսինքն եթե կատարվեն ԿՀ-ի որոշումները, ամեն դեպքում առնվազն 3 օր ունեին այդ որոշումները կատարելու համար, բայց ոնց որ թե չենք տեսնում այդ 3 օրվա մեջ որոշումներ կայացնել, իրականացնելը, ու քանի որ քարոզարշավի ժամանակատված այս պաշտոնական քարոզարշավի ժամանակատվածը շատ կարճ է, ստացվում է, որ մնացած բոլոր տեխնացիաները շատ երկար ժամանակ դեռ զարգացած են լինելու Երևանի հնարավորությունից։ Որ կառույցն է, որ մարմինն է, որի տեղում չէ կամ չի ալ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում կայացրել է։ Այդ որոշման իրականացումը փաստացի պատասխանատվություն, եթե դրանք մասնավոր կառույցներն մասնավորները պետք է անեն, կա պատասխանատվություն սահմանած չկատարելու դեր համար, բայց շատ քիչ փոքր վարչական պատասխանատվություն է։ Կա մեկ դեպք բողոքարկած, այսինքն այդ բողոքարկումը եւս անկախ իր արդյունքից ելի շատ երկար ժամանակ կտանի, որովհետեւ փաստացի չի իրականացվի որոշումը, քանի դեռ կա այդ բողոքարկման գործընթացը, այսինքն ժամանակ շահելու թերևս մեթոդ է, հա։ Փաստացի կա որոշումը, կա դրա չկատարելու ցանկությունը, հա, այսինքն ու ես վստահ եմ, որ սա նախապատրաստված էր, այսինքն այն մարդիկ, ովքեր որ օգտագործում են այդ billboard-երը, ենք համոզված էին ու գիտեին, որ գալու է ժամանակ, երբ ենք պարտավոր են։ Սա ընտրական օրենսգրքում այս փոփոխությունները ներգրաված էին։ Դա նախկին մելը նախատեսված նախընտրական քարոշության պաշտոնական մեկնարկին վերածվում են, վերածման են ենթակա 5 քառակուսի մետրից ավել բոլոր պաստառները, որոնք կենտրոնական ընտրական հանձնաժողովը ճանաչում է ասոցացվող մասնակից կուսակցությունների հետ։ Այսինքն, եթե ինչ-որ միտեղ օղու գովազդ է, ու դա կոնկրետ ինչ-որ մեկի օղին չի, որ բոլորը գիտեն, այդ դեպքում ինքը կարող է մնալ։ Բայց եթե դա հիմնադրամի կամ գրքի գովազդ է, որոնք կոնկրետ ասոցացվում են տեխնացուի հետ, դրանք պետք է վերածվեն։ Նախկինում մենք ունեցել ենք դեպքեր, երբ տեխնացուի ինչ-որ ամսագրի վրա տեխնացուի նկարն էր, այդ ամսագրի այդ համարի շապիկին իրոք նա էր ու վերածվեց, հա, հենց փաստացի ինտրուդուցիան առանց խնդիրների ԿՀ որոշումը արագ կատարվեց։ Այս դեպքում ուղղակի խնդիրը երևի է նա, որ փաստացի տուգանքը, որը նախատեսվում է, այնքան չի, որ իրենք հնարավորություն չունենան վճարելու եւ շարունակելու խախտել օրենք։ Հենց այդ առնչությամբ, հենց տուգանքների առնչությամբ, այսինքն ավելի կոշտացնելու այդ մասով փոփոխություններ չի արվել, որովհետեւ փաստացի այդ դրույթը մնացել է այն, ինչ որ միշտ եղել է։ Նախկինում խնդիր չի եղել իր կատարման հետ կապված, ինչ-որ ստացվում է, որ մենք անդադար ինչ-որ բացառիկ նոր երևույթներ ենք հայտնաբերում ու դրանց հետ կապված։ Այսինքն սա բացառիկ է այս տարի ամեն դեպքում։ Բացառիկը, որ ինչ-որ մեկը ցանկություն ունի այդ կամ փող վճարելու ամեն պաստարի համար, որոնք չի անելու։ Իմ այդպես ասեմ, հա, ամեն պաստարի փաստացի ամեն մեկը չի անելու համար 200,000 դրամ, ինչ-որ կրկնակի չանելու համար ավելի շատ, բայց ամեն դեպքում, հա։ Շատ լավ, անդրադառնանք քարոզարշավի ժամանակահատվածին, դուք ինքներդ էլ ձեր խոսքում նշեցիք, որ բավական կարճ ժամանակահատված է։ Հետաքրքիր է, այս առնչությամբ եղել են առաջարկներ քարոզարշավի ժամանակահատվածը փոխելու, եւ եթե եղել են, ապա ինչով է պայմանավորված դրանց չընդունումը, որովհետեւ այս դեպքում փաստորեն ստացվում է, ինչպես դուք էլ նշեցիք, որ հավասար հնարավորություններ բոլոր ուժերին չի տրվում, հա, քանի որ կան ուժեր, ովքեր արդեն դրսևորվում են, եւ կան ուժեր, որոնք դեռ նոր երկու շաբաթվա ընթացքում պետք է հասցնեն ինքնադրսևորվել։ Հերթական ընտրությունների դեպքում ժամանակը ավելացվել է որոշակիորեն, բայց առանձնապես շատ չէ։ Արտահերթ ընտրությունների կարժամգետները սահմանված են սահմանադրությամբ։ Այս դեպքում, օրինակ, մեր կողմից առաջարկություն եղավ փոխել տրամաբանությունը, թե ինչպես է քարոզարշավը սահմանվում։ Այսինքն, փաստացի գործող տրամաբանությունը եւ հերթական եւ արտահերթ ընտրությունների ժամանակ քարոզարշավի ժամկետը հաշվարկում է քվեարկության օրվանից հետադարձով։ Եթե հաշվում ենք այդ ժամանակով գրանցում, առաջադրում, գրանցում, հետո քարոզարշավի մեկնարկ, սա միշտ սահմանափակում է ժամանակը, անկախ նրանից, երբ է նշանակվել ընտրությունները։ Օրինակ, եթե նախագահ Արմեն Սարգսյանը մայիսի 10-ին որոշում կայացրեց ընտրությունների օրվա մասին, կարելի էր հաշվարկը սկսել այդ օրվանից, հնարավորինս մոտեցնելով քարոզարշավի պաշտոնական մեկնարկի սկիզբը, բայց քանի որ հաշվարկը արվում է հետադարձով, հետ հաշվարկով, դա նշանակում է, որ անկախ նրանից ինքը ընտրությունները նշանակեց 40 օր հետո, 45 օր հետո, թե 30 օր հետո, քարոզարշավի ժամանակահատվածը ֆիքսված է 12 օր ու դրանից ոչ ավել։
Սա եկամ շատ մեծ թերություն է, որովհետև սա փաստացի այն ժամանակահատվածն է, որտեղ արդեն ամեն ինչ արված է, հա? Բոլոր ծախսերն արված են, բոլոր գործողությունները իրականացված են, կուսակցությունները պարզապես վայելում են վերջին հանդիպումները կամ աշխատանքն արդեն իրականացրել են։ Ու արդեն ուղղակի վայելում են լրացուցիչ ստացված անվճար րոպեները կամ լրացուցիչ ստացված անվճար ժամանակահատվածը։ Մինչև դա, այսինքն ստացվում է, որ բոլոր ուժերը, որոնք ունեն շատ մեծ ռեսուրսներ, ունեն քարոզարշավի պաշտոնապես ավելի երկար ժամանակահատված, որտեղ արգելված չի, իսկ մյուսները, ովքեր ում հույսը ասենք ասած, հա, անվճար ժամանակներ կան բան, իրենք ունեն միայն 12 օր ներկայանալու։ Որտեղ այդ ժամանակն է, որտեղ որ իրենք անվճար հանրային միջոցների հաշվին հնարավորություն են ներկայանալու։ Մենք առաջարկում ենք սա, իրականում նաև ավելի ուշ հասկացանք, որ սա լավ լուծում է, որովհետև նախկինում հույս ունեինք, որ սահմանադրական փոփոխությունները կլինեն ու սահմանադրական փոփոխությունների մեջ էր առաջարկվում արտահերթ ընտրությունների ժամկետը մեծացնել, այս փոփոխությունները չեղան, ստացվեց, որ այս տրամաբանությունն էլ չափազանց ուշ առաջարկվեց, արդեն կար նախագիծ, արդեն այն ուղարկված էր Վենետիկի անձնաժողով, տարբերակ վստահության մենք օրենքի տեսքով ունենք, ու եթե նորից սկսվի ընտրական փոփոխությունների գործընթացը, ինչ վստահ եմ լինելու է, որտեվ կան թերություններ, կան բացթողումներ այդ վերջին պահին համված դրույթների պատճառով, ու նաև վստահ եմ, որ ԵԱԿԺՄԻԳ-ը եւս առաջարկություններ ունենալու փոփոխությունների հետ կապված, համոզված եմ, որ դրանք ինչ-որ մի պահի իրականացվելու են։ Կարծում եմ, որ այդ ժամանակ պետք է նաև այս տրամաբանությունը առաջարկել, որպեսզի հնարավորինս երկար լինի հաշվետու ժամանակը։ Եթե չեմ սխալվում, նաև կուսակցությունների եւ դաշինքների շեմերի առնչությամբ էլ կար առաջարկ, սակայն ընկերքին փոփոխություն չի ենթարկվել։ Շեմերը փոխվել են, ուղղակի մյուս ընտրությունային դրանք ուժեղ։ Այսինքն չեն տարածվում արտահերթային չեն տարածվում, այականում այս փոփոխությունների ընդունման դրամաբանությունը այն էր, որ նվազագույն փոփոխություններ նախատեսել, որպեսզի անպայման դրանք ուժի մեջ մտնեն մինչև արտահերթ ընտրությունների հայտարարելը։ Պաշտոնական չստացվի, որ հայտարարվեցին պաշտոնական արդեն ընտրությունները նշանակվեցին, ԿՀ-ն եւ մնացած կառույցները սկսեցին իրենց գործառույթները իրականացնել ու դրանից հետո նոր փոխվեց օրենքը։ Հա, դրա համար որոշում կայացվեց փոխել միայն միայն այս դրույթը, միայն այս մասով, ու չեմ կարող ասել դա դրական է թե բացասական, որովհետեւ վստահ եմ նաեւ, որ կուսակցությունների համար ընդհանուր առմամբ շատ ավելի հեշտ ցանկալի կլիներ, որ շեմերը իջեցվեին։ Ես օրինակ հույս ունեի, որ քաղաքական կուսակցությունները շահագրգռված կլինեն ու իրենք կդրթեն նվազեցնելուն շեմերը։ Ես նաև համոզված էի, որ քաղաքական կուսակցությունները պետք է ջատագովեն թե ընտրագրավի իջեցման, թե շեմերի իջեցման, թե ցուցակների նվազագույն քանակի իջեցման, որովհետև պետք է ընդունեն, որ իրենք չունեն այդքան ռեսուրսներ։ Ու պետք է մենք տեսնում ենք այս պայն ընտրացուցակները մարդիկ ընտանիքներով ընտրացուցակներում են։ Այսինքն, եթե նախկինում կար դիտորդներն էին, ասենք ընտանիքներով կամ, չգիտեմ, հա, տարբեր խմբեր, հիմա մենք տեսնում ենք թեկնածուների ցուցակում ուղղակի ընտանիքներ։ Սա ընդհանրապես նշանակում է, որ նվազագույն շեմը 80%-ը պահելու, այ 80%-ը 80 թեկնածուն ունենալու համար իրենք վերցրել են ուն պատահի։ Կոպիտը մարտահրավերն, բայց այդպես է ստացվում, հա։ Այս արհեստական լցոնումը թեկնածուների չէր լինի, եթե իրենք ջատագովեին նրա համար, որ հեշտացվեն ավելի պահանջները։ Համամասնական ընտրակարգը շատ հեշտացնում է, իրենք ստիպած չեն տարածքներում այդքան թեկնածուներ գտնել, հա, բայց նաև կարող էին ջատագովել ավելի շատ։ Ես համոզված եմ, որ եթե լիներ քաղաքական ընդհանուր կուսակցությունների պահանջը, դա կկատարվեր։ Մենք քաղաքական գործունեության ու քաղաքական կոմպոնենտի մեջ ուղղակի կարծիք ենք հայտնում, բայց մենք շահագրգեր չենք դրանում, հա։ Ես կարող եմ որպես քաղաքացի ասել, թե ինչու եմ կարևորում բազմակարծությունը ազգային ժողովում, բայց ես չեմ կարող ներկայանալ նույն այդ հանձնաժողովին կամ աշխատանքային խմբին ու ջատագովել կուսակցությունների անունից, թե ինչ է իրենց պետք։ Ես կարող եմ խոսալ մաչելության մասին, ես կարող եմ խոսալ քվեարկության կարգի պարզեցման մասին, տեղամասային հանձնաժողովների կարգավորման եւ այլն մասին, կամ քաղաքական ֆինանսավորման որպես քաղաքացի ու համար կարևոր է հաշվետու իշխանությունը, բայց իրենց համար ավելի լավ պայմանները պետք է իրենք պահանջեին, ջատագովեին։ Այդ դեպքում ինչով է պայմանավորվում, որ իրենք հենց կուսակցությունները շահագրգեր չէին։ Ինձ թվում է, իրենք նվազագույն էին իրական հետաքրքրված այս մանրամասներով, նաև երևի կա ինչ-որ տենդենց ցույց տալու, որ իրենք իրականում կարիք ունեն ավելի հեշտացված կարգի, այսինքն ուղղակի
չընդունելու, հա, որ ունեն ռեսուրսների պակաս կամ բան։ Չգիտեմ, ես իրականում լավ հիմնավորում չունեմ, թե ինչու այդպես։ Ուղղակի գիտակցում եմ, որ կուսակցությունները, հատկապես փոքր կուսակցությունները, պետք է կարողանային իրենց խնդիրը բարձրացնել ու ասել, որ եթե օրինակի համար կուսակցությունը գիտակցում է, որ ինքը կարող է ուղղակի շեմը հաղթահարել, ունենալ ազգային ժողովում 5 պատգամավոր, ու դա իր համար ընդունելի է, դա իր համար իրատեսական է, պետք չի ստիպել այդ կուսակցության 80 թեկնածու ներկայացնել։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ շռայլություն է, հա, եթե 2005 թեկնածու մենք ունենք, այսինքն սա 0.1% է Հայաստանի բնակչության պատգամավորի թեկնածու հետ, անընդունելի բան։ Ուղղակի չունենք իրականում այն ռեսուրսները, որոնք ներդրվում, ներկայացվում են որպես կուսակցությունների ունեցած ռեսուրսներ մասնակցելու ընտրությունների։ Եթե անդրադառնանք նաև կոալիցիա կազմելու կարգին, արդյոք կա փոփոխություն այս առընչությամբ եւ մանդատների բաշխվածության առումով։ Առավելագույնը 3 ուշ 6 օրվա ընթացքում պետք է ձևավորեն կոալիցիա, եթե նրանցից որևէ մեկը մանդատների բաշխման արդյունքում չի ստացել 50 կամ ավելին, եթե իրենք չեն ձևավորում կայուն քաղաքական մեծամասնությունը, ապա առավելագույն ձայներ ստացած 2 ուժերը մասնակցում են երկրորդ փուլին։ Երկրորդ փուլին մասնակցելուց առաջնան կարող են դաշինքներ ձևավորել այն ուժերի հետ, որոնք որ շեմը հաղթահարել են։ Եթե չձևավորեն, այդ չհաղթահարածները պահում են իրենց մանդատները ինչքան որ կա, այն երկուսի միջև փաստացի մրցակցությունը այնպիսին է, որ իրեն ով ավելի շատ ձայն ստացավ, ստանում է լրացուցիչ այնքան մանդատ, որ լրանա իր 54%-ը։ Ապագա փոփոխություններում, որոնք ուժի մեջ կմտնեն արդեն հաջորդիվ, կա ժամանակատվածն է երկարացված, նաև նախատեսված է, որ չկա սահմանափակում կոալիցիաների քանակի առումով, բայց քանի որ սահմանդությունը սահմանում է, որ կոալիցիաների ձևավորման հետ կապված սահմանափակումները կվերաշխվեն ընտրական օրենսգիրքով, ստացվում է, որ ընտրական օրենսգիրքը պետք է ինչ-որ մի սահմանափակում նախատեսի, հա, ուղղակի սահմանության այդ պահանջը բավարարելու համար, այսպես ասած։ Նախատեսված սահմանափակումը այն է, որ առաջին շաբաթը հնարավորությունը կոալիցիա ձևավորելու ամենաշատ ձայներ ստացած ուժն է ունենում, նախաձեռնությունը, երկրորդ դրանից հետո նոր մյուսները, բայց սա իրականում պետք է հասկանալ, մեկնաբանել այլ կերպ, հա, ստացվում է, որ ավելի շատ ձայներ ստացած ուժը փաստացի ավելի քիչ ժամանակ ունի բանակցելու եւ ձևավորելու կոալիցիա, իսկ մյուսները ունեն երկու շաբաթ նույն այդ գործողությունն անելու, ոչ ոք իրենց չի խանգարում բանակցել այն նույն ժամանակահատվածում, որում բանակցումը առաջին ամենաշատ ձայներ ստացածը, ուղղակի իրենք կարող են դա բանակցել եւ ներկայացնել իրենց կոալիցիան մեկ շաբաթ հետո։ 22 կուսակցություն, 4 դաշինք այս պահին մասնակցել է, հայտ է ներկայացրել ընտրություններին եւ հունիսի 7-ին էլ քարոզարշավը կմեկնարկի։ Ինչ կանխատեսումներ ունեք նաեւ կոալիցիա կազմելու առնչությամբ, հա՞։ Մեր ընտրական պատմությունից դատելով 20-ը մոտավորապես չեն նշանակի շեմը։ Եթե 20-ը չեն հատի շեմը, բնականաբար նրանք չկան ոչ կոալիցիաներում, ոչ նրանց ձայները փոշի անում են, փոխանցվում են նրանց, ովքեր որ կանցնեն, ովքեր որ կանցնեն նրանցից առավելագույնը 3-ը կարող են կոալիցիա ձևավորել, այսինքն շատ փոքրերը չեն կարող կոալիցիա ձևավորել ամեն դեպքում, բայց պետք է նաև նկատի ունենալ, որ եթե այսքան կուսակցություն չի հաղթարում շեմը, նրանք ամեն դեպքում ստանում են որոշակի տոկոս, այդ տոկոսը համամասնորեն անցնում են նրանց, ովքեր որ անցել են շեմը, այսինքն փաստացի բոլոր կուսակցությունները, ովքեր որ շեմը կհաղթարեն, կունենան մի քիչ ավելի շատ մանդատներ, քան ձայներ, որոնք ստացել էին, հա, որտեղ համամասնությունը ըստ անցածների մեջ է բաշխում մանդատները, ոչ թե ձայների, ստացած ձայների մասով։ Իրականում կանխատեսել կամ թե ով ում հետ կոալիցիա կձևավորի եւ այլն, կարծում եմ ընդհանրապես իմ թեման չի ու չեմ պատկերացնում, բայց կուզենայի, որ ընտրողները հասկանան, հա, որ կա հավանականություն, որ իրենց քվեարկությունը ավելի քիչ հնարավորություններ ունեցող կուսակցության համար մեծացնում է մնացած բոլորի ընտրվելու ու ավելի շատ մանդատներ ստանալու հնարավորությունը։ Սա շատ կարևոր է, որ իրենք հասկանան, թե ուր են գնում իրենց մանդատները։ Այստեղ նաև պետք է դիտարկում անեմ, որ ես նույնիսկ վստահ չեմ, որպես դիտորդական կազմակերպության համակարգում, հա, ուզում ասել, ես վստահ չեմ, որ բոլոր կուսակցությունները, որոնք առաջադրված են իրականում որպես թեկնածու։ Այսինքն, որ իրենք իրոք քաղաքական պայքարի մեջ են ազգային ժողովում ընտրվելու համար,
ես նաև համոզված եմ, որ կան այդ կուսակցությունների մեջ կլինեն դեպքեր, երբ իրենք առաջադրվել են վստահված ներածուցիչ վստահված անձ այլ կուսակցության համար ապահովելու համար։ Մենք արդեն իսկ նախկին ունեցել ենք դեպքեր, երբ տեսել ենք, որ մեկ կուսակցության վստահված անձի հստակ տեղամասում իրականացնում են մեկ այլ կուսակցության վստահված անձի գործառույթ կամ նույնիսկ վստահված անձի գործառույթ, չէ՞, ապօրինի գործողություններ մյուս կուսակցության համար։ Այսինքն այս էլ պետք է նկատի ունենալ, որ համոզված եմ նաև, որ քարոզարշավի փուլում շատ կուսակցություններ մենք չենք տեսնելու։ Ու այն կուսակցությունները, որոնք չենք տեսնելու, պարզ է լինելու, թե ինչի համար են նրանք ձևավորված, սա լեգիտիմ հնարավորություն է տեղամասում շատ ավելի շատ մարդ ունենալու, շատ ավելի շատ վերահսկողություն իրականացնելու։ Եվ Տիկին Գրիգորյան, որպես ամփոփում, հա, մենք 20-30 տարի ընտրությունների այլ մշակույթ ենք տեսել եւ վերջապես ընտրակարգի փոփոխություն ունեցանք 2016-ից գործող ռեյտինգայինի փոփոխություն ունեցանք եւ անցում կատարվեց պարզ համամասնական համակարգի։ Սա ընդհանուր առմամբ հաշվի առնելով նաեւ այն փոփոխությունները, որոնք չեն տարածվելու արտահերթ ընտրությունների վրա, հա, դուք նշեցիք, որ դրանք հետագայում են ուժի մեջ մտնելու։ Այս ամենը հաշվի առնելով ինչպիսի ընտրություններ կունենանք։ Ինձ թվում է մենք մի ընտրությունների մեջ ենք, որտեղ տեսնելու ենք գրեթե բոլոր վատավանդույթները, ու արդեն իսկ տեսնում ենք, թերևս միակը, որ կասեմ, որ չենք տեսնի, բայց նույնիսկ արդեն դրա վրա եմ կասկածում, դա կլինի լցոնումները կամ ուղղակի արդյունքների կեղծելը, բայց քվեարկության օրվա հետ կապված շատ մտավախություններ ունեմ եւ միջադեպերի հետ կապված եւ սադրանքների եւ այլ տարբեր բաների։ Իմ կարծիքով մենք մի փուլում ենք, որտեղ որ ընտրությունները ցույց են տալու շատերի դեմքերը, արդեն իսկ այս իրավիճակը ընդհատա ցույց տալիս է դեմքերը, բայց նաև ցույց են տալու, թե որն է ընտրում քաղաքացին։ Արդյոք քաղաքացին ընտրում է այն ընտրությունները, որոնք մենք ունեցել ենք նախկինում, թե այն ժողովրդավարական ընտրությունները, որոնք մենք ուզում ենք ունենալ, որում մենք պատկերացնում ենք, որ այդ քաղաքացու ձայնը կարևոր է։ Մենք մի 18-ի ընտրությունից հետո այդ ընտրական ընտրողի վարքի հետազոտություն էին կարել ու հետաքրքիր էր, եւ դրանից հետո թիմ ընտրությունների ժամանակ, երբ հարցնում են քաղաքացիներին, թե իրենց նման քաղաքացիները ինչ կարող են փոխել, քաղաքացիները ինչով կարող են ազդեցություն ունենալ, առաջինը ընտրում էին ընտրելու հնարավորությունը, որ իրենք կարող են ընտրել ու դրանով ազդեցություն ունենալ, հետո ընտրում էին ինքնակրթվելը, սեփական գործը լավ անելը, 4 տարբերակում ոչ մի բաններ, որը որ շատ քիչ տոկոսով էր, 4% էր թե ինչքան, ու հետաքրքիրն ի՞նչ էր, որ հեղափոխությունից առաջ այդ ոչ մի բանը ամենատարածված տարբերակներ բոլորի մոտ։ Ցանկացած հետազոտության ժամանակ քաղաքացիները համոզված էին, որ իրենք որոշում կայացնող չեն։ Ինձ թվում է, որ այս ընտրությունները էլի ստեղծելու են իրավիճակ, երբ դրանից հետո քաղաքացին պետք է կամ դրանից առաջ էլ, հա, պետք է հասկանա իր ձայնը, իր ընտրությունը կարևոր են ինչ-որ փոփոխություններով համար, թե ինքը ոչ մի բան չի կարող անել ու հետևաբար համակերպվում է ոչ մի բան չանելու հետ։ Շնորհակալություն։ Հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի շրջանակում արժեքավոր հարցազրույցներ։ Մեր հյուրը Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ներկայացուցիչ Վարդինե Գրիգորյանն էր։ Այսքանը հաջողություն։